Առաջարկեց ընդհանուր միասին ուժերով, բայց ես շատ եմ ուզում աշխատել իր հետ, աշխատեցինք, վերցրեցի, կարծացի պեսը շատ հավանեցի, ու կարին եմ սենց ասաց, դե որ տենց հավանել ես բանք, արի, փորձենք ինչ-որ լիան տենց անենք իր հետ։ Դանի թատրոնի մասին ես չեմ խոսում։ Ես դա էլ։ Կարծես ավելորդ որը կարծես մեր կյանքը լինի 1988 թվականից է սկսվում եւ 18 տարի շարունակվում է այնտեղ եւ Արցախյան ազատամարտն է եւ էներգետիկ ճգնաժամն է եւ պատերազմի դժվար տարիներն է եւ հետագա ավելի դժվար որովհետեւ եթե առաջ մենք ունենք մի թշնամի դա պատերազմն էր նրանից հետո գալիս են տարբեր թշնամիներ Ce? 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 Ce?